Ես մեր խմբակցության պատգամավորների 3 ամիս առաջ ստորագրված ստորագրությունները հիմա կփոխանցեմ, պատիվ ունեմ խմբակցությանը, կցելու այդ գործընթացին եւ ֆիքսելու, որ մեր ստորագրությունները կային ինչպես 3 ամիս առաջ, այնպես էլ հիմա։ Խնդրում եմ ուշադրություն թյուրիմացություններից խուսափելու համար նաև։ Եթե դա չբավարարվի եւ ֆիքսվի, որ դա տեխնիկական խնդիր է, այս ստորագրությունները կտեղափոխվեն նաև այն ձևաթղթի տակ, որը ներկայացնում է պատիվ ունեմ խմբակցությունը։ Այս դիրքորոշումը եղել է 3 ամիս առաջ, այս դիրքորոշումը նաև հիմա է։ Բայց նախ մենք արձանագրում ենք, կա իրավաքաղաքական հիմքերը, կա երկու խմբակցությունների պատգամավորների ստորագրությունները այն ձևաթղթի տակ, որը ներկայացված։ Հետևաբար մենք ակնկալում ենք ողջամիտ ժամանակահատվածում լրացնել պակասող ստորագրությունները եւ հարցը բերել իրական մեկնարկը տալ իմպիչմենտի գործընթացը այս դահլիճում, բնականաբար ունենալով մեր ամբողջական աջակցությունը։